գործողությունների մեջ ես ոչ մի անակնկալ բան չեմ տեսնում, ուղղակի դարիներ է վեր զինատատարենի վեր ինքը միշտ փորձեր է իրագործողությունները անել, այսպես կոչված իրագործած նարաձությունները վերցնել, ասելով, որ սա իր սեփականությունն է. Իսկ ապրիլյան այդ հարցակումը պարզ է, որ ինքը որոշ կողմերից ես կարծում եմ կանաչ լույսը ստացած է, որ կարողանա այդ գործը կատարել ու մեծածավալ հարցակում գործեց, փառք մեր երիտասարդ զինվորներին, որոնք կարողացան անշուշտ մեր համար շատ թանկ արժեքով այդ բոլորը պահել։ Ու անգերց ասեմ, ես երբեք չեմ զարմանում Ադրբեջանի ցանկացած ոտնցկությանը, ու ամեն օր կարելի է նորից սպասել, քանի որ ես նայելով ադրբեջանական այդ ալիքները, հեռուստացույցը, այնտեղ մշտական ադելությունը հայերի նկատմամբ կա, նույնիսկ այդ երկեր, որ Արցախը մերն է, Ղարաբաղը մերն է, Լաչինը մերն է, ու վայրենի երկեր, այսպես ոչ թե հայրենասիրական, այլ վայրենի երկեր, միշտ քանի Ադրբեջանը նույն դրամատրությունը ունի, միշտ մեկ է մեկ զինվորապես պատրաստելանք, ու ամեն մեկ հայ, որ կարող է ցերքը ոտքը աշխատում է, մի քիչ զենքի ծանոթը լա, մի քիչ ռազմավարության, կարծում եմ, որ այդ առաջի ժամերի հարձակման ժամանակ այդքան մեծ թիվով մեր զոհեր ունենալու խնդիրն էր, չգիտեմ այնտեղ ինչ է եղած, որ զգոնությունը մի քիչ թուլացել էր, այդ ցևի հարձակվեցին, մոռանալով դիմացը ինչ թշնամի կա։ Ես ուզում եմ, որ ավելի թիրքերի վրա ավելի արտնություն ցուցաբերեն ու ավելի, չգիտեմ, ավելի այսպես իմանալով գենան այնտեղ ինչ կա, ամեն մեկը նաև, ամեն մեկ զինվոր մտածե, որ իր կյանքը կա, իր ընկերների կյանքը կա։ Ի վերջո դիմացը ապացուցվեց, որ շատ վայրենի թշնամի է, ոչ թե օրինական բանակ նույնիսկ։ Շատ եմ ցանկանում, որ Սպիրկայից կոնե մի միլիոն մարդ կա հայրենիքում ապրի, դա ամենամեծ օժանդակությունը կլինի։ Դուք բանգորտողության անդամներից մեկն եք եղել, ի՞նչ է կարծում։ Ղեկավարը։ Ներկայիս 27-րդ դարում նման գործողություններ պետք է մեզ նորից։ Կարծում եմ, եթե պետք է լար գարվեր, չի արվում, ուրեմն առայժմ պետք չէ։ Ժամանակները փոխված են, 70-80-ական թվականները չեն, այսօր արդեն ունինք պետություն, որի դերը մենք ենք առաջի հերթին, ամեն մի հայ քաղաքացի, ամեն մի հայ մարդ, պասպոր ունենալը չունենալը մեկ կոմտն ենք, ես հայաստանյան պասպոր չունիմ, բայց ես երկրի դերերից մեկն եմ համարում ես ինձ, ու բարդավոր եմ և պահանջելու և ամեն ինչ դրամատրելու, սա պատերազմ է, միս կոմից մորանում ենք, որ այդ վերջի տարիների ընթացքում ահագին թիրքերալ փոքր կրիվների ժամանակ մերոնք նվաճած են, և Արցախի շրջանում, և Նախիջևանի շրջանում, այնպես որ սա պատերազմ է, ես դրա մեջ ողբերգություն չեմ տեսնում հատուկ, անակնկալ էր, չէին սպասում, դա է կարծում եմ մեր մեղքը, ու կարողացան մտնել, ու երբեք չի մորանանք շեշտը տնելու, որ այդ հարձակվողների մեջ այսօր փաստ է, որ օտար ուժեր կային, և իսլամիստներ, և թուրքական բանակի մարդիկ, շատ է խոսվում այդ թուրք թիակները, որ վեղափոխվեցին Թուրքիա, չգիտենք արդեն թուրք զինվոր էին, թե իսլամիստներ էին։ Եթե քննարկվի տարբերակ որոշակի տարածքներ զինչել, ասենք փոխարենը ստանալ այն, որ Ադրբեջանը ճանաչի ենթադրենք Ղարաբաղի անկախությունը, դուք նման տարբերակ հնարավոր համարում եք։ Ես ընդհանրապես թեմ եմ,
միանշանակ թեմը, մի սանտիմ հող զիջելուն։ Այո, ավելի լավ զենք ունենանք, շատ ավելի լավ։ 70 զոհ նահատակ ունենալու տեղ ունենայինք կերևի 15-20։ Բայց սա պատերազմ է։ Սա պատերազմ է, դիմացը Ադրբեջանն է։ Ադրբեջան, որ շատերը արդեն կատագից ձևով ասում են, չէ, իմ դադիկս 14 տարի մեծ է, քան Ադրբեջան Հանրապետությունը։ Կարծում եմ, որ Հայաստանը աշխարհազորային քաղաքարին պետք է քնա ու ամեն երիտասարդ անգախ ամեն ինչ են, նույնիսկ խաղաղ պայմաններում մի քիչ զինվորական դաստիարակություն ունենա։ Այսօր նոր են մտածում, ով որտեղ ինչ խումբեր հավաքե, ու դա պետք է լիներ արդեն սիստեմի մեջ։ Չի կարելի իշխանություններ և ժողովուրդ այդքան մեծ անդունդ լինի մեջերնին, դա էլ կտրում է ամեն ինչ։ Ոնց որ առաջի թիրքերդ և երկրորդ թիրքի մեջ կիլոմետրով տարածությունը լա, մեկը մյուսի հետ կապ չունենա։ Կարծում եմ, որ աղջիկները բանակի մեջ ծառայելու հանգամանքը շատ կարևոր է։ Տղամարդուց մի քիչ ուրիշ ձևի են մտածում, նույնիսկ կարծում եմ ավելի այդպես թշնամութեմ ուրիշ ձևի տրամադրված կլինեն։ Այսօր քաղնի կա, չէ՞, որ աշխարհում տարբեր երկիրները սնայպերները միշտ աղջիկներ եղած են, քանի լավ են, լա քրդերի մեջ, լա ամերիկացիների մեջ, լա ուկրաինացիների մեջ, եվ այլն, ինչի ոչ հայերում, քանի որ մենք քիչ ժողովուրդ ենք, այո, աղջիկները կանայք պետք է, պատրաստ լինենք, կոնե նվազագույն չապով, ինչքան շատ զինվոր ունենանք, ինչքան շատ մենք զինվորի նման մտածենք, այդքան մեզ օգուտ է։ Դժբախտաբար մեր ճոսկոմի թշնամիները այդ են թելադրում։ 70 զինվոր ենք տվել զոհ, ու որ տեսնենք տարիքները, մեծ մասը 18-20 տարեկան զինվորներ են, նրանք են պաշտպանել մեր սահմանները։ Իսկ Ադրբեջանի կողմեն, որ նայում ենք, 28-30 տարեկան, 35 տարեկան են բոլորը։ Դա ահագին բան է ասում,